Welcome, Street Dogs. Dat roche ukhtet Trevandel rvam tavat mir. Ուլիսեպշի դա ռած մթավարիա գամոջան մթելդից, Քրիստինես այմ սիմգերիս շեմդը կշեն գեմ շուտովեպիտ։ Այնանա, ունդա դա գեմ շուտովոտ ծոտախնիտ, գեմ շուտովեպիտ ծոտախնիտ։ Չէ գիծ լիավկա գադա ինացլոք, Բետների վարո այս եգի ապոյալվեր սուխորև դիտա ամիս նացիլի վիխավի մեծ Չիրտեմ ասիտքովի, արբ չիրտեմ ասիտքովի Հեկու ամոն պայք Այլա այս է վիխավի Հեվանդելի լայվ շոուս կամերջուեպուլի դա 85 դեկեմբրի շոուս սուպեր պինալիստիա �